հետազոտության կարգը։ Որը գնապաստի եւ հավանությունները աշխատեն դրսի կողմից օտեված ֆունկցիոնալիտի կողմից իրականացված ազատազրկման վայրում, որովհետեւ ինքը չի գտնվում ազատազրկման վայրում այն պատճառով, որ ինքը միավորի մատ է եւ հետ տեսային դտարատես որ եք շարունակեք։ Եթե իրավաբանները եւ ունենք բազմաթիվ առաջարկություններ, թե կառավարության կողմից եւ թե մեր պատգամավորների կողմից, նաեւ վճարովի հիմունքներով, ապա նրանք, ովքեր որ վճարովի հիմունքներով են դոնորությունը կազմակերպել, էներգետիկ իրենց ռեսուրսները։ Եվս մի հատված մարտի իմունային ամբողջականության վիրուսից առաջացած հիվանդության կանխարգելման մասին Հայաստանի Հանրապետության ռեկոմենդացիոն կատարման մասին օրենքի նախագիծը առաջին տեսմամբ ընդունելու մասին հարցի հիմնական դեպքերով ներկայացման ներկայացումը Մարտիկային ամբողջական վիրուսից առաջացած հիվանդության կանխարգելման կանխարգելման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ական արդյունքները եւ հետո վերջնական արդյունքների իր այն ձեր մտավախությունը մեզ մոտ ընկա, դրա մեջ պնդեցիք ուղղակի Եվ բարոյական Ինչի այս լայնածավալ փոփոխությունները իրականացնում ուզում եմ ասել որ սա դարձել է անֆարմատորիզ դրական նախաձեռնություն չի։ Իսկ որ շապկով տեղեր երբ որ հոդված գնում նայում ենք տեսնենք ինչ փոփոխություն է ավելի հաստակ ասված որն է։ Իսկ դրանից ելնելով իսկ հրաբերումը դիրեկտիվայի մեջ այս ժամանակ այո դուրս մի դիրեկտիվայից է նո